Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Սորոսագրանտակերներին ասեք, ձեր հովանավորները Հայաստանին երբեք ռազմական օժանդակություն չեն ցուցաբերել։ Թրյուդոյի սիրուն աչքերին չխապնվեք, Կանադան էմբարգոյի պայմաններում տեսախցիկներ է արտահանել Թուրքիան։ Երբ Հուդան դավաճանում էր Հիսուս Քրիստոսին, այդ ժամանակ էլ բոլորը լռում էին, ՌԴՊ դումայի պատգամավորը միջազգային հանրության լռության մասին։ Արցախի կարգավիճակով է որոշվելու ամբողջ աշխարհի հետագան էքստրասենսի ուշագրաց զգուշացումը աշխարհին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Էդուարդ Շարմազանովը գրում է. Սորոսագրանտակերներին ասեք, որ ձեր հովանավորները թե նախկինում, թե այսօր Հայաստանին երբեք ռազմական օժանդակություն չեն ցուցաբերել։ Վերջ տվեք հակառուսական ելույթներին և գրառումներին։ Որպես հետգրություն, պարոն Շարմազանովը մեջ է բերել Գարեգին Նժդեի հայտնի խոսքը. «Հայության իրական զինակիցը ռուս մեջ ժողովուրդն է»։ Կանադայի կողմից այդ տեսախցիկների արտահանումը դարձել է այս պատերազմի հիմնական, եթե ոչ միակ կարևոր խթանը։ Այս մասին Facebook-յան իրեջում գրել է տնտեսագետ Աշոտ Խուրշուդյանը, անդրադառնալով Կանադայի կողմից Թուրքիային ԱԹՍ-ների տեսախցիկներ արտահանելու փաստին։ Նա մասնավորապես նշել է Թրյուդոյի սիրուն աչքերին չխապնվեք, իսկ ամբողջական պատմությունը մանրամասներով կարդացեք իրավունք.com կայքեջում։ Ես անում եմ եւ անելու եմ հնարավորն ու անհնարը Արցախցի մեր եղբայրներին օգնելու համար։ Իրավունքի զրույցում արդարանալով 1 ամսից ավել ընթացող ռազմական գործողությունների ասաց ՌԴՊ դումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը, ընդգծելով ինքներդ եք տեսնում իրավիճակը շատ ծանր է։ Հարցին ի՞նչ է կարծում, ինչու միջազգային հանրությունը ստարժանվում չի արձագանքում Արցախում տեղի ունեցող իրավիճակին, պատգամավորը նկատել է։ Ես միջազգային հանրություն չեմ, ես չեմ լռում, իսկ միջազգային հանրության լռության մասին ոչինչ ասել չեմ կարող։ Գիտեք, միայն մի բան կասեմ, երբ Հուդան դավաճանում էր Հիսուս Քրիստոսին, այդ ժամանակ էլ բոլորը լռում էին։ Երբ կավարտի պատերազմը, ինչ ելքով, ինչ է սպասում Թուրքիային, այս եւ այլ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք էքստրասենս բուսաբույժ Կարեն Աբոյանի հետ։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Մարդու կյանքի ճակատագրի մասին որոշակի ինֆորմացիաներ ստանալու դրա համար կա որոշակի, օրինակ ես շատերի եւ իմ միջոցով փորձել եմ, կա աշխատող տարբերակ է, կարելի ասել, ձերքում կա կյանքի գիծ հասկացությունը, սա կյանքի գիծ է համարվում։ Երբ որ մենք կարմիր գրիչով ակտիվացնում ենք կյանքի գիծը, այսինքն նշում ենք մինչև վերջ, այսինքն ստեղից զրոն է, այսինքն ծնունդը ստեղից է, մարդու մահը մինչև այստեղ է, այստեղից ստեղ համարվում է մոտավորապես 95 տարի։ Հիմա կարմիր գրիչը ակտիվացնում է, օգնում է, որպեսզի մարդու կյանքին վտանգ քիչ սպառնա։ Հիմա բոլոր այն ռիսկի տակ գտնվող անձանց սիմվորների, ինչ ինքնեմ հրամանատարական կազմին, եթե լուրջ վերաբերվեն, թող կարմիր գրիչով, միայն կարմիր սովորական գրիչով իրենց կյանքի գիծը երկարացնեն, այսինքն ընդգծեն, որպեսզի նաև եստեղ զուգահեռ երկրորդ գիծ եմ նշել բարակ։ Երկրորդ գիծը նշանակում է պահապան հեշտակի գիծ, զուգահեռ կյանքի գծի ներս ընկած գիծը բոլոր թողնային իրանց ձեռքերի մեջ, եթե իրենք զուգահեռ կյանքի գծին ունեն երկրորդ գիծ, դա նշանակում է, որ իրենք ունեն պահապան հեշտակ, որ իրենց պաշտպանում է։ Այսինքն պետք է կարմիր գրիչով, օրինակ, սահման մեկնող մեր տղաներին, հա, նկատի ունենք, կամ տեղում ընդեղ գտնվող տղաներին ցանկացած անձի ակտիվացնել այս կարմիր գիծը, բայց շատ կարևոր է, շատ հստակ լինի, միագից լինի, այսինքն որպեսզի ինքը ճիշտ աշխատի։ Դրա համար շատ կարևոր է, որ ակտիվացնենք այս կյանքի գիծը մինչև վերջ, բարդման չի, այստեղից սկսվում է ցուցամատի, այս մեջտեղի, այս ներքևի հատվածից սկսվում է կյանքի գիծը, տեղից ակտիվացնենք, մոտավորապես այս կեսը գալիս է ստեղից ստեղ 45 տարի, ստեղ 90 մոտավորապես, բայց ամբողջական ակտիվացնում ենք, զուգահեռ ակտիվացնում ենք պահապան հրեշտակի գիծը։
ցանկալի է երկու ձեռքի մեջ։ Սա մեզ ինչ է տալու, պարոն Ափայ։ Մեզ որոշակի տալիս է տվյալ անձի անվտանգությունը պաշտպանված լինելու տիեզերքի կողմից, որովհետև ձեռքը, ձեռքի գծերը աշխատում են տիեզերքի հետ, ռեզոնանսի մեջ են, նաև ճակատի որոշակի գծեր, բայց ձեռքը ամենաակտիվն է համարվում ըստ ֆիբրոմիալգիայի, ըստ գիտական, ես գիտական հիմքով եմ ասում ու կոչում եմ կարեկցիա ռուկ։ Այդ կարեկցիան կանում մենք, այսինքն նպաստում ենք, որպեսզի տիեզերքը ընդունի մեր այս ծրագիրը եւ ակտիվանա։ Մենակ ես շատ եմ փորձել ակտիվացնել որոշակի գծեր, որը կապված է չինամ ֆինանսական հոսքի հետ, պաշտպանության հետ ու ինքը շատ լավ աշխատում է։ Ես իմ փորձով գիտեմ, դրա համար ասում եմ։ Հիմա այս ով ուզում է թող օգտվի։ Այդ ինչ որտեղ օրինակ եթե մարդը պետք է մահանա, կարա վիրավորվի։ Այդքան կարա օգնի ինքը։ Եթե պետք է վիրավորվի, կարա գնդակը շատ թույլ կպնի կամ չկպնի։ Այսինքն ինքը ռեալ օգնում է, ուղղակի պետք է լուրջ վերաբերվել։ Հիմնական արվում է ակտիվ ձեռքին, եթե մարդը աչլիկ է, աչուն է, եթե ձախլիկ է, ձախին, բայց ցանկալի է երկու ձեռքին էլ։ Երկու ձեռքին էլ։ Հա, որովհետև ես շատերի մոտ տեսել եմ, որ կյանքի գծի վրա որոշակի բարդություններ կա, կարեկցիայի միջոցով շտկում կարելի շտկել իրեն։ Կոնկրետ տվյալ անձնավորությունը պետք է այդ կարմիր գրիչը։ Թե չէ կարող է ուրիշ մեկ անի, բայց կարելի ամեն գիշեր անել, որտեղ դա ինքը լվացվելուց կամ բանից չնջվում է, ամեն երեկո թարմացնել կամ օրվա ընթացքում թարմացնել, այնի, որպես այդպեսին, որ ինքը սկսի ճիշտ աշխատել եւ ինչ որ տեղ օգնում է։ Մեզ այսօր ամեն ինչ պետք է, որ մենք քիչ սովորում ունենանք, կարողանանք հետագայում մեր երկրի տարածքային ամբողջականությունը ճիշտ պահպանել։